Բարև ձեզ, եթերում դիսկուրսն է, հիշեցնեմ, որ ծրագիրն իրականացնում ենք բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Դիսկուրսի այսօրվա եթերում կխոսենք Հայաստան սփյուռք փոխհարաբերության մասին, մասնավորապես Հայաստան համահայկական հիմնադրամի վերջին դրամահավաքի ֆոնին։ Բարձնավետ չի, արդեն քիչ էլ է գալիս ինձ տվում։ Առաջ էր ավելի շատ գալիքով, բայց հիմա շատ չի գալու։ Ամեն ինչում մենք Ռուսաստանն ենք կրկնօրինակում, Ռուսաստանն էլ բոլորը ատկատների վրա է ապրում։ Եթե ճանապարհները սարքում են շատ լավ, օրինակ առաջվային մարաթոնյան ժամանակ Գորիսի ճանապարհները, որ սարքեցին, բավականին արդյունավետ ճանապարհ էր, շատ հաճելի էր լսելուցել, ուրախանում էինք։ Ուստի արդյունավետությունը 70% է նրա։ Գումարների մի մասը ինձ թվում է դրիվ նպատակին չի հասնում։ Ես դրանից խաբար չեմ։ Ահա բարեհաճող, որ այդ փողերը ինչ-որ բերեմ են, սաղ իստները սարքեմ են իրենց կայքերով։ Երևի այդքան էլ որակով չեն ծախսում, ըստ էության անում են, բայց հիմնականում այդ ամբողջ ներդրումը չեն դնում, էլի այդ շինությունների վրա։ Իհարկե, բնական է, որ առաջընթաց կա, այն ինչ-որ ծրագրվում է, կատարվում է։ Ծրագրերի մեջ հայտնում են ճանապարհաշինություն, դպրոցաշինություն, բարեկարգում, այդ բոլորի ֆինանսներ է պետք, քանի որ մենք տեղում չունենք այդ բարեգործական նպատակով դրամահավաքը, ես գտնում եմ, որ շատ տեղին է, ողջունում եմ ես այդ քայլը։ Այսօր դիսկուրսի հյուրերն են Լարա Ահարոնյանը, կանանց ռեսուրսային կենտրոնի նախագահ և Նարեկացի արվեստի միության հիմնադիր Նարեկ Հարությունյանը։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Լարա, առաջին հարցս ուզում եմ ուղղել ձեզ։ Հայաստան սփյուռք փոխհարաբերության վերաբերյալ վերջին շրջանում բավական շատ են հարցադրումները հարաբերության բովանդակային փոփոխության ուղղությամբ, մասնարարպես նշվում է, որ ժամանակն է բարեգործական բովանդակությունից արդեն անցնել զարգացման ծրագրերի, ներդրումային ծրագրերի իրականացմանը։ Ձեր կարծիքով իսկապես հասունացել է արդյոք այդ պահը, և ինչ նախադրյալներ կան այդ անցումը սահուն և արդյունավետ իրականացնելու համար։ Ես նույնիսկ ասեի, ոչ թե հասունացել է միան, արդեն բավական մենք ուշ ենք, բավական ժամանակն է անցել, որ սփյուռքը Հայաստանի հետ մտածի արդեն փոփոխի իր ստրատեգիան, մասնավորապես օգնության ձևով։ Մենք մինչև հիմա իբր սփյուռքահայեր ամենաշատ տեսնում ենք Հայաստանը բարեգործական տեղ իրականացնելու, բայց իրականության մեջ այստեղ արդեն չի համընկնում իսկական բահանջին։ Հայաստանում լուրջ պրոբլեմներ կա, և եթե սփյուռքը իր ուժը չդնի այս ամեն ինչի մեջ, որովհետև սփյուռքը ներկայացնում է բավական մեծ ուժ, մենք շատ մեծ պրոբլեմների առաջ ենք լինելու, թե դեմոգրաֆիկ, թե ասենք ուրիշ ձևերով քաղաքական։ Մենք գիտենք արդեն, որ մեր մոտ միգրացիան շատ մեծ պրոբլեմ է, ու շատ անգամ մարդիկ թողնում են ոչ թե միան տնտեսական հարցերի համար, այլևս այդ դրա համար չեն թողնում են, որտև իրավիճակը բավական դժվար է Հայաստանում մարդու իրավունքների ոլորտում, կոռուպցիայի իշխանության կողմում եւ այլն, եւ դարբեր ոլորտներում այդ նույն բանը օրենքի իրակորձումը չլինելով, եւ քանի որ սփյուռքը այս ամեն ինչը չի դնում իր օրագարկի վրա, շատ դժվար է, որ բաներ փոփոխվին Հայաստանում։ Այսինքն, միան բարեկորձություն անելով, միան փողոցներ սարքելով, մանկադուներ օգնելով, դպրոցներ սարքելով, հայրենիքը, որ ինչպես որ մենք տեսնում ենք, չի կառուցվելու։ Հայաստանը կառուցվելու համար մեզ պետք է հիմքեր, կարևոր հիմքեր, մարդու իրավունքների պաշտպանությունը, ժողովրդավարությունը կառուցել, և դրա մեջ ես մինչև հիմա չեմ տեսել սփյուռքը լուրջ ներդրում անում։ Այսինքն, իր ներդրումը պիտի լինի, որ Հայաստանի տարածքում քաղաքացիները պաշտպանված լինեն նախ եւ առաջ, կոռուպցիայի թեմ պայքարելու ծրագիրներ մշակի եւ օգնի այս հասարակությանը, որ դրան խախտեն, եւ նաեւ ժողովրդավարության զարգացումը։ Եվ միչեւ այդ չանենք, դժվար որ մենք հայրենիք կունենանք, եւ նույնիսկ չգիտեմ ինչ կանով կարող ենք պաշտպանենք
Պարոն Հարությունյան, դուք որպես Հայաստանում բավական երկար ժամանակ գործունեություն ծավալող եւ նաեւ որոշակի արդեն իրավական խնդիրներ, դատական եւ այլն այս հարցերի հետ առնչություն ունեցած մարդ, ինչպես է գնահատում իրավիճակը եւ հնարավորությունների այն դաշտը, որ կա Սփյուռքի Հայաստանի կայացման գործին մասնակցության առումով։ Միանշանակ համաձայն եմ, որ միան նվիրատվություն ունելով հերվից հեռու Սփյուռքի հայրենակի համար եւ իրենք չխառնվին, hands on, ինչ որ կսան անգլերենով, այսինքն լիարժեք եւ լրացուցիչ չմասնակցեն, ինչ որտեղ գործ, ցանկացած նախաձեռնություն դադարդված է ու չի ստացվի։ Նարեկացի արվեստի միության օրինակը իբրև եթե բերեմ, ինքը 8 տարեկան է Երևանում, չնայած շատ ավելի երկար դարիներով մենք ծառայում ենք հայրենիքի մշակույթին, եթե ես օրինակի համար անձնապես ամեն հարցերով, պրոյեկտներով, առաքելությամբ չզբաղվեմ, շատ մի բաներ ցախողին։ Ես իբրև Սիբիրկա հայ, այսինքն երկու դարի է հիմա Հայաստանում արդեն ապրում եմ, սակայն դրանից առաջ իբրև Սիբիրկա հայ ես գնում գալիս եմ, ես դարին 5 անգամ։ Ամեն Սիբիրկա հայ չի կարող դա անել, այնուամենայնիվ ցանկացած մարդ, որ հնարավորություն ունի, որ հայրենասեր է, հայրենասիրությունը հերվից չի ստացիր, եթե հնարավորություն ունին, եթե գսիրեն հայրենիքը, եթե սրցավեն, եւ եթե այս ամբողջ խնդիրները, որ մենք մեր առջև տեսնում ենք, որ կան, այսին օրինակներից մեկը ես եմ, որ անարդարությունը ինքը գործում է որևէ համակարգը, կոռուպցիայով է աշխատում, չէ՞, եթե մարդ սրցավ է, ուրեմն ինքն էլ պիտի մտածի իբրև հա իր առաքելությունը ինչ է դեպի արդարություն, դեպի այն հայրենիք, որ բոլորս երազում ենք, որ բոլորս սրցավ ենք, այսինքն ամեն ոլորտում ունենք խնդիրներ, դե առնենք այսինքն գրթական ոլորտում, դե առնենք արտահոսք, ինչու է այսքան արտահոսք, ներքին ասենք աշխատանքները, որ մարդիկ ունեն, չունեն, կամ աշխատավարձերը, ուսուցիչները, ցանկացած ոլորտում որ մտնենք, այնտեղ խնդիրներ ունենք, ճիշտ է, ո՞նց ենք անելու, ամեն մեկը իր կարգին, իր հնարավորություններուն չափ, եթե հայ ենք, հայրենասեր ենք, կսիրենք մեր հայրենիքը, իբրև հայ քրիստոնյա, ինչ ենք անեն։ Մյուս կողմից տեսեք, ձեր օրինակը եւ նաեւ կան մի քանի այլ օրինակներ, երբ Սփյուռքահայերը Հայաստանում փորձել են որևէ գործ նախաձեռնել, որևէ ներդրում կատարել կամ ծրագիր իրականացնել եւ կոնկրետ բախվել են այդ անարդարությանը։ Արդյոք դա այդ կոնկրետ օրինակները չեն վանում մնացյալ սփյուռքահայությանը, որպիսի գան եւ համալրեն Հայաստանում ծրագիր իրականացնողների շարքերը։ Գիտեք, անարդարություն ամենտեղ գոյություն ունի, ամենտեղ, երգիր չկա, որ անարդարություն չի գա, ուղղակի մեզի համար ավելի սրցավ է ասի, իմ բարակայս, այո, անարդարություն մինչև այսօր շարունակվում է, բայց այն մարդիկը, որ զբաղվում են չարությամբ, անարդարությամբ, առավոտ արթնանում են եւ ասում են ոնց են գցելու, խապելու, չէ՞, կամ բայց եւս մարդիկ, որ արթնանում են, ասում են ինչպես կարող է բարի կործանենք, չէ՞, այդ բարին է, որ բալանսը բահում է, ուղղակի այն մարդիկ, որ հիմա նստած են թիրքերում կամ բաշխոններում, չարաշահում են իրենց թիրքերը բարի բոնի իմաստով, եւ իրենք իսկական ներկայացուցիչները չեն հայ ազգին, որտեղ քրիստոնյա հայ մարդը չի կարող վադություն անել իր երկրին, իր ազգին, չի կարող, դա նշանակում է, որ ոն որ նստած է այսօր, որ չարությամբ է զբաղվում, չի սիրում իր երկիրը, ուրեմն պետք չէ նստի, ու պետք է փոփոխության գարիկ կա այստեղ, այսինքն միասին մենք բոլորս, որ սիրում ենք մեր հայրենիքը, պետք է պայքարենք, որ լինեն այնպիսի ներկայացուցիչներ, որ իսկապես իրենք չթողեն, որ գրթությունը դուժե, չթողեն, որ մշակույթը դուժե, չթողեն, որ այսինքն հավատքը, դերի ոչ իբր քրիստոնյա հավատացել, շատանա, հոգևոր արժեքները զարքանան, մշակույթը զարքանա, ամեն ոլորտում սրցավ մոտեցում հայրենասեր բարիփուն իմացով, սեր, սիրով հայրենիքի նկատմամբ։ Ուզեմ ավելացնել, որ այո, Սփյուռքահայերը ասվերչերս մի քանի դեպքեր եղել է, բայց նաև հիշենք, որ հայաստանցիները արդեն տարիներ է այդ ամեն ինչից պայքարում են, դուժում են, փաճացնում են այդ հարցը։ Բայց մի բան ես, եւ մեկ այլ բան, երբ գնալու ես միտեղ, որտեղ գիտես, քեզ սպասում են նման հնարավոր զարգացում։ Հա, ճիշտ, անե, ուղղակի որ մենք Սփյուռքահայերս մի քիչ sense շատ ռոմանտիկ ձևով ենք մոդենում Հայաստանին, մտածում ենք, որ ամեն ինչ լավ է Հայաստանում, ամեն ինչ իդեալական պիտի լինի, այդ արդեն մեր առաջին սխալ
սխալն է։ Իհարկե, հա, մեր մշակույթը, մեր տադիկ-պապիկները մեզ դենց են սովորացել, բայց ժամանակն է, որ մի քիչ կոտրենք, մի քիչ ռեալ մոտենանք։ Այդ մեղրամիսի ժամանակը անցել է արդեն։ Քանք տեսնենք, որ Հայաստանը իսկական իրական երկիր է, լուրջ պրոբլեմներով, չասենք, որ լավ, միան մեր գաբ Հայաստանի այդ պիտի չլինի, չլինի միան Արարատ լեռին վրա արչև զմայլելով, ձիրանը ուտելով, ուրախանալով, այդ չի, այդ ինձ համար գեղձ հայասիրություն է։ Ես դրա այդ չեմ ընդունում։ Եթե մենք իրոք հայասեր ենք, մենք իրոք սիրում ենք մեր ազգը եւ ուզում ենք լավություն, ուրեմն մեր քորձերով պիտի ցույց տանք դա։ Եւ լավ է, որ հիմա, այսինքն լավ վադ է մի կողմից, բայց փիրփ քահերը հիմա որ ապրում են այդ անարդարությունը, իրենք դա ի դարբերություն շատ ավելի կարող են բարձրացնել այդ հարցը ավելի գլոբալ մասշտաբով։ Հիմա այդ առիթը օգտագործենք, որ ժամանակն է, որ մենք ներթրվենք, որ իսկական պրոբլեմներին անդրադառնանք, որ կոռուպցիոնն է, որ անիրավությունն է, որ անարդարությունն է, այդ ամեն ինչը մի հատ ընդհանուր նայենք, ինչպես կարող ենք այդ ամեն ինչը համադեղ է։ Պրոբլեմը սպյուրքի Հայաստանի, որ Հայաստանում իրական ամենօրյա պրոբլեմները կան, Սպյուրքում մեծ մասամբ չենք ուզում լսել դրա մասին, որովհետև մենք ուզում ենք այդ սիրուն իմեջը բահենք աշխարհի առջև, որովհետև մենք ցեղասպանության հարց ունենք, եւ այդ է հիմա կարևոր Սպյուրքի համար օրագարկի մեջ, բայց ես չեմ ասում, որ մեկը մյուսին պիտի դեղ չտա։ Ընդհակառակը ես կարծում եմ, որ Հայաստանի զարգացումը ժողովրդավար լինելը շատ ավելի գոգնի, որ ցեղասպանության հարցը առաջ տանինք։ Ինչպես մենք կարող ենք ցեղասպանության հարցը առաջ տանենք, եւ որ ունենք մի հատ հայրենիք, մի հատ հանրապետություն, որտեղ կոռուպցիոն կա, որտեղ ժողովրդավարություն չի գա, մարդու իրավունքները պաշտպանված չեն, ցեղասպանության նման իրականություններ էստեղ են կատարվում, այսինքն այդ հարցերը մի քիչ sense լուրջ չի երևում ընդհանուր համաշխարհային մասշտաբով։ Երբ որ Սփյուռքը փորձում է մի քիչ նախաձեռնող եւ ակտիվ լինել Հայաստանի այդ քաղաքացիական օրինականության, իրավականության այդ կապված խնդիրներում, Հայաստանից բավական կոշտ է լինում, կարծես թե արձագանքը, որ միջամտում եք ներքին գործերին, դուք այնտեղ նստած փորձում եք այստեղ ինչ որ հարցեր կարգավորել, չկա էս իրավիճակը, որը զսպող կարող է լինել Սփյուռքի համար։ Գիտեք ինչ, արդարությունը մի օրվա մեջ չի հաջողվում, այսինքն, այո, ճիշտ եք ասում, օրինակ ինձ, ես 10 տարի է գնում գալիս եմ, եթե ավելի էլ, բայց ես վերջին 3 տարվա ընթացքում, կամ 2 տարվա ընթացքում, այո, գլխիս սարքել են, քրեական կորց հարուցել են, գեղցություններով վրա բանդ են դրել, փորձեր են կոտրել, այո, կարող ես ասել, գիտեք ինչ, ամերիկացի քաղաքացի, ասեցի ես գնացի, այսինքն կոտրեցին, ինձ չար ուժը հաղթեց, ճիշտ է, որտեմ նարեկացի արվեսի միջուն իր առակելությամբ, ծնածի ծարայելու բարին դալով, հավատքին ծարայելով, ուշագութին ծարայելով, ազգին ծարայելով, այսինքն եթե կոտրեն մեզ, հա, չար ուժերը, այսինքն մենք հեշտ ճանապարհ ընդրել, հեշտ է, բայց իբրև հայ քրիստոնյա մենք ունենք առակելություն, ամեն մարդ ունի առակելություն, իր կրծածին չափ, իր հնարավորություններուն չափ, միջիտով այնք, որ չարը գոտրեմ ես, հավատնիս բինչ պիտի պահենք, ուշեղ պիտի պահենք։ Իսկ ավելացնեի ձեր ասածին, այո, գոշտ բաներ իհարկե լինում են, իհարկե որ այդ հասարակություն կամ ռեժիմը ավելի ասպես ասեմ բեդությունը, որ ուզում է իր իշխանությունը բահի, որտեղ ինքը շահ ունի դրանից, իհարկե որ փածերքերով չի ընդունելու թուրսից եկող ուժեր, որ պիտի գախախտեն իր իշխանությունը, բայց դա պիտի չի խոչընդոտ լինի, տարբեր ցևեր կան, ես չեմ ասում իդեալական կլիներ, որ մեծ մասամբ սպրկայեր փոխադրվեին Հայաստան, իրականում այդ շատ մեծ փոփոխություն կլիներ, բայց իհարկե որ ամեն մարդ չի կարա, բայց տարբեր ցևեր կան, օրինակի համար մի հատ օրինակ բերեմ, Հայաստանում կորձում է հասարակական քաղաքացիական հասարակություն, որ բավական ակտիվ է, բավական բաներ ուզում ապոխի, բայց ոչ մի ցևով, ոչ մի ցևով support չի ստանում, օգնություն, աջակցություն Սպյուրքից, Սպյուրքի համար մեծ մասամբ խանգարում են օրինակ թելետոնի նման միջոցառումներ, ես չեմ ասում, որ փող պիտի չի տան Հայաստանին, պիտի տան, բայց պիտի իմանան որտեղ են դալու, եւ որ թելետոնին են դալիս, հա, հիմնադրամին դարին մեկ անգամ, իրենք մտածում են իրենց կորձը արեցին, մտքից ջերնին հանգիստ իրենք գնում են իրենց կորձի, որտեղ իրենք իրենց փոքր եղբայր Հայաստանին օգնեցին, դա սխալ է, եթե ուզում ես թու օգնես, քու հնարավորությունների մասշտաբով դու կարող ես ճիշտ ձևով օգնես, եթե դու չես կարա անցամ քաս, դու հետաքրքրվիր, որ այստեղ ով է աշխատում մարդու իրավունքներով, ով է աշխատում անարդարության թեմ, ով է աշխատում ժողովրդավարության համար, կոռուպցիոնի թեմ, դու իրենց
աճակցի։ Իրենց աճակցի, որբեսի իրենք, եթե չեն կարողանում այստեղ, իրենց հնարավորությունները քիչ են, պետությունը իհարկե իրենց չի օգնելու, բայց իրենք գիտեն, որ այս են ուզում, արդար Հայաստան են սարկում։ Դրա համար սպյուրքը այնտեղ շատ ներդրում կարող անի, թե փողով, թե նաև իրենց գիտելիքներով, թե իրենց, ասենք, իրենք այսքան տարի ասենք ապրել են օտար երկրներում, շատ փորձ են հավաքել, ինչպես պայքարել որոշ բաներ դեմ, որ իրենք իրենց տեղը պահեն։ Նույնիսկ իրենք կարող են օգնել այստեղի քաղաքացիական հասարակությանը, բայց ուղղակի ես երբևէ չեմ տեսել, որ սփյուռքի կողմից հետաքրքրություն եղել է, եղել են մի քանի հատ, շատ քիչ, բայց ավելի մի քիչ շատ ֆորմալ ձևով, ասենք ավելի մեծ մասշտաբով, որ աչակցեն այդ ճանապարհները քանի անգամ սարքելու եք։ Ավելի լավ չի, որ դուք զարգացնեք քաղաքացիական հասարակությունը, քաղաքացիները ավելի թարնան իրենք իրազեկված, որ իրենք կսարքեն այդ փողոցները։ Գարիկը չկա, որ դրսից փող ուղարկեն, որ այդ փողոցները սարքեն։ Մենք պիտի անենք այս ամեն ինչը։ Շատ լավ, սփյուռքի նախաձեռնողականության կարիքը իսկապես կա, բայց նաև ուզում եմ խոսել Հայաստանի կողմից անհրաժեշտ քայլերի մասին։ Դուք տեսնում եք նոր խողովակների անհրաժեշտություն սփյուռքի հետ աշխատանքի։ Օրինակ, ստեղծվեց սփյուռքի նախարարությունը, որևէ կերպ զգացվեց նոր այդ ենթակառուցվածքի օգտակարությունը Հայաստան-սփյուռք հարաբերությանը։ Ինձ համար ես ոչ մի ձևով օգտակարությունը չեմ տեսնում, երբ որ սփյուռքի նախարարություն կա եւ ունի հստակ ծրագիր, որովհետեւ ինքը վերաթարց բերի սպյուրկահայերին թեպի իրենց հայրենիքը։ Եթե ֆորմալ ստրատեգիա չգա, քաղաքականություն չգա, ինձ համար սպյուրքի նախարարություն լինելը ոչ մի բան չեմ տեսնում դրա մեջ։ Ընդհակառակը ինձ համար ավելի սենց ոնց որ լավ, սպյուրք ունենք, մի հատ նախարարություն ենք ստեղծել, դրանով բավարարվեք։ Ոչ, նախարարություն գա սպյուրքի, մենք լուրջ պիտի մտածենք, այստեղ դեմոգրաֆիկ պրոբլեմ գա Հայաստանի համար, մի քանի տարի հետո մենք ոչ մի մարդ չենք ունենալու այստեղ ապրելու։ Ինչ անում սպյուրքի նախարարությունը, ինչ քաղաքականություն է մշակում, որ սպյուրքահայերին օգնի, մի կգա, որ ուզում են կան, բայց չգա քաղաքականություն ազգային մասշտաբով, որպեսի օգնի այս մարդկանց, որ լավ, մի 5000, 3000, 4000 ընտանիք կոնե։ Այստեղ հիմա սուրիահայերն են գալիս, իրաքահայերը եկան, մենք ոչ մի քաղաքականություն չունեինք ու մեծ ամասությունը թողեցին գնացին, նույն ծերնա պտի լինի սուրիահայերի հետ։ Այսինքն երբ ենք շարժվելու, արդեն ժամանակը անցնում է։ Այստեղ լուրջ վստահության խնդիր կա։ Մարդը մարդով ամփոփանում է, բարձ է, մենք իրար պետք ունենք, բայց պետք է լինի փոխադարձ հարկանք, փոխադարձ վստահություն։ Այդ վստահությունը ահավոր ձևով խախտված է։ Սպյուռքի նախարարության մասին եք խոսում, ես անձնական օրինակ կարող եմ տալ, ինձ Panther-ին հանեցին, իրենց զանգել են թղթակիցները, ասել են no comment։ Այսինքն, եթե իսկապես սպյուռքի նախարարություն կա, իրենք ամեն ձևով սրտսամ պիտի լինեն ամեն խնդիրների հետ եւ ստեղծեն այսպիսի համակորձակցության դաշտ, որ ամեն մարդ իրար հետ ունենա առաջին հերթին աշխատանքային հարկանք եւ վստահություն։ Դա շատ կարեւոր է, որ հիմա գոյություն չունի։ Ձեր գնահատմամբ այս ամբողջ իրավիճակում արդյոք որևէ ազդեցություն եւ ինչ ազդեցություն ունի այն, որ բավական բազմազան է սփյուռքն ինքը, այսինքն տարբեր են ընկալումները եւ տարբեր երկրների հայկական համայնքներ տարբեր պատկերացումներ ունեն Հայաստանի հետ հարաբերության առումով եւ Հայաստանի իրավիճակի առումով, ոմանց համար Հայաստանում վիճակը լավ է, ոմանց համար շատ վատ է, այս բազմազանությունը ինչ դեր է կատարում ըստ ես։ Լսեք, լավ թե վատ, մերն է հայրենիքը, մեր բոլորին է, պետք է մենք խոհեմ լինենք, գեղելացի լինենք իբրև ազգ, եթե չթողենք, որ թշնամի ու վատ ալիքները մեզի կոտրեն։ Այսինքն, եթե նայում եք այսօր ես ազգային ոգին թրոշմող քաղաքականություն կա, թե ընդհակառակը ալիքներ կան, օրինակ տելևիզորից այս սերիալներ օրինակ համար, չէ՞, որ ինչ դասերակցություն են տալիս, դասերակցության խնդիր կա, մենք պիտի աշխատենք նոր սերունդներով վրա։ Օրինակ եմ արեգացի արվեստի մտյուն, ես սպիրկային կոճք ուղեմ, որ օրինակ ես կարող եմ, օրինակ ես միջոց եմ, բոլորս միջոց ենք, աստեղ ապրողները, դեղապողները, որ մեր միջոցով լուսափանվի, շատ մտաներ ենք ավելի լավ հասկանան թե անարդարությունը, բայց թե լավը, ուրեմն լավի վրա կետրոնանանք։ Հարեգացի արվեստի միությունը, օրինակ Շուշի մասնաճյուղը 6 տարեկան է, 100 երեխա մենք կրթում ենք, դա ասենք իմ երազանքն է եղել մեկ անձի, որ ուզեցել է այնտեղ Շուշի քաղաքին օգնել, եւ կառուցել ենք մշակութային կետրոն, որտեղ 100 երեխա այցելում է ամեն օր, իրենք ինչ որ բան են սովորում, չէ՞, մենք կերտում ենք նոր մարդ,
շագույթով, արվեստով, հոգևորով, իրենք ստանում են այդ լիցքավորումը, իրենք դառնում են լավ մարդ, ավելի լավ հետաքրքիր մարդ։ Երևանում նարեկացի արվեստի ունի դե գործունեությունը, արակելությունը պարզ է, մշակույթով։ Ունենք համույթ 25 երեխեք, որոնք հայկական ժողովրդական նվագարաններ են նվագում, արվեստագետներ, հաշմանդամներ, երեխաներ, ամեն օր հայր հոգի մտնում ելնում է, չէ՞։ Այսինքն ընդամենը մի մարդու, ասենք ցանկությամբ, հավատքով ծնվել է։ Պատկերացրեք, այս նույն ձևով, եթե սպիրկա հայր ուզենան, իրենք իրենց գործունեությունը, տեսլականի երազանքը հաջողցնել, իրենք պետք է քան սրտցավ իրենք էլ մտածեն միասին ցերկ-ցերկի, բայց վստահությամբ իրար հանդեպ։ Օրինակ դուք փորձել եք, կարծում եմ փորձած կլինեք ներգրավել նոր մարդիկ եւ ձեր օրինակով վերել Հայաստան։ Ինձ հետաքրքրում է այդ ձեր օրինակը շատերի համար ավելի վարակիչ է, շատերի համար ավելի վարակիչ է եղել, թե ասել են, չէ, մենք տեսնում ենք ձեզ հետ ինչպես վարվեցին, մենք ավելի լավ է չգանք։ Գիտեք ինչ, որ արձագանքն է ավելի շատ եղել ձեր օրինակով։ Չէ, միանշանակ իմ գարձիկս հարցնում են, որովհետև իրենք էլ չեն հասկանում, ինչ ոնց կարելի հասկանան արդարություն։ Ասում եմ, արդարություն ամենտեղ էլ կա, եկեք կենտրոնանանք լավի վրա։ Կոմպոզիտորներ կան օտար, որ հրավիրում եմ, էլի գալիս են։ Այո, շատ դահաջ է տեսնել անարդարություն ու կոռուպցիա, այսինքն, բայց ես նույն մարդկանց ասում եմ, հավատքին բին պահեք, հա, եկեք աշխատենք, եկեք լավ ծրագրեր մշակենք, ի վերջո ում ենք ծառայում։ Գալիս են առաջվա նման շատ չէ, բայց գալիս են, որովհետև այո, հիաստապություն մարդոց մոտ հիաստապություն կա, բայց կարելի է, չէ, հայրենիք եթե հիվանդ է, դա չի նշանակում մի չի սիրենք ավելի ու չի բուժենք, սպեղանի մասին մի չի մտածենք, չէ։ Երեխան եթե հիվանդ է, երեխուն նման է, չէ, երեխեքան, որ մեկը միսից ավելի ասենք վատնա, ավելի լատնա, բայց դա չի շանգ, որ երեխան նվազ պիտի սիրես, ավելի պիտի սիրես, թե մի գուցե, որ առողջանա, ինքը հիվանդ է հիմա հայրենիքը, վայրենիքից հետ պիտի վերադարձնենք հայրենիք, կբուժվի, ուղղակի բայց պիտի բինդ մնանք հավատքով։ Լարա, վերջին շրջանում մի տեսակ տենդենց է նկատվում Հայաստանի ուշադրության կենտրոնացում պայմանական ասած արևմտյան սփյուռքից դեպի ռուսական սփյուռք, դեպի ռուս մեծահարուստներ, ռուս բարերարներ։ Ձեր գնահատմամբ ինչով է այս տենդենսը պայմանավորված եւ ոնց է գնահատում այս տենդենսը, արդյոք դա տեղի չի ունենում սփյուռքի մոտ այսպես տարբերակված մոտեցում ձևավորելու առումով, ձևավորելու հաշվին, երբ մի սփյուռքը վանվում է եւ ուշադրության կենտրոնում մյուսն է այն։ Ես իմ անհատական մոտեցումով դասում եմ, որ այդ հին սփյուռքը, որ ասում ենք, ասենք արևմտյան ավելի, որով հետեւ մի քիչ ավելի առիթ է ունեցել հիմա, կարծում եմ, նաև ասենք շատ արցականքներից, ինչ է կատարվում Հայաստանում, որտեղ հիմա իհարկե որ շատ փոխվել են ԶԼՄ-ների միջոցով, social media-ի միջոցով, իրենք շատ ավելի հիմա իմանում են ինչ է կատարվում իրականում, եւ որ տարիներ առաջ ասենք շատ դժվար էր իրականությունը իմանային։ Մի քիչ կարծում եմ նաև այս թեփկերն ան, որ լինում են ընդհանուր, մի քիչ անվստահություն է ավելի ցևավորվել եւ մի քիչ ավելի ասենց մտածելու դեղա տալիս։ Իսկ դրա համար մի քիչ ավելի լիսենս երևի հետ քաշվելու, ասպես ասած, ասենք ոչ շատ մեծ մասշտաբով մդում կա։ Իսկ ինչ որ նոր սփյուռքի մասին է, որ ասենք նոր էստեղից գնացող եւ շատ ավելի մոդիկ կոոպերացիոն անելով, ասենք այդ մեծահարուսները, որ ասենք Ռուսաստանի հայերը, որ գնացել են, բայց էլի գաբը բահել են սերտ, որտեղ իրենք նոր են, ասենք կամ միշտ գաբը եղել է, նույնիսկ եթե վաղուց են գնացել, նույնիսկ բեդության հետ, ասենք թե դնտեսական հարցերով, թե բիզնեսի հարցերով, ինձ թվում է իրենք ավելի պատրաստ են հիմա ներդրումը անեն, որտեղ իրենք նույն բանի հետևանքով գնում են, այսինքն իրենք այդքան չեն հակասում հիմակվա ռեժիմին, ներդաշնակ միջավայր են, իրենք իրենց շահերը ունեն երկու կողմից, դրա համար իրենց համար ավելի հեշտ է, ասենք ավելի մեծ մասշտաբով օգնեն, ավելի վստահություն ունենան հիմակվա ասենք իշխանության եղող ասենք ռեժիմին։ Ես այդպես եմ քննադատում։ Թեման իսկապես բավական ծավալուն է եւ հասկանում եմ, որ կարող ենք շատ երկար խոսել եւ կարիք կա երկար խոսելու, որովհետեւ համահայկական ներուժը իսկապես պետք է օգտագործել, մենք այլ ընտրանք չունենք, ցավոք սրտի մեր ժամանակը այսօր սպառվեց, կարծում եմ առաջիկայում կանդրադառնանք այս թեմային նույնպես։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար եւս մեկ անգամ, բարեկամներ, մեր ժամանակը սպառվեց, կհանդիպենք։